Դոկտոր Մայքլ Ուիլյամսը տրանսցենդենտալ մեդիտացիայի 48 տարվա փորձով ուսուցիչ է։ Նա եկել է Միացյալ Նահանգների Լաս Վեգաս քաղաքից, որպեսզի օգնի Հայաստանի բնակչությանը թոթափելու պատերազմից առաջացած սթրեսները եւ հոգեբանական տրավմաները։ Սա մարդասիրական օժանդակություն է Հայաստանին։ Ուսուցումն անվճար է։ Մեդիտացիան նպաստում է մտքի եւ մարմնի խորը հանգիստ վիճակ ձեռք բերելուն։ Արդյունքում անձը ազատվում է սթրեսներից եւ օրգանիզմում ինքնաբուժման գործընթաց է սկսվում։ Դոկտոր Ուիլյամսը ԱՄՆ-ում սովորեցրել է պատերազմի հազարավոր մասնակիցների, ովքեր այդ տեխնիկայի կիրառման արդյունքում ազատվել են հետտրավմային սթրեսային խանգարումներից։ So every Monday at 6 o'clock we have an introductory talk at the Aviatrans Hotel. So you should come, bring a friend, bring your doctor, bring somebody that's affected with PTSD, or we can help. We're reaching out to as many people as possible. We need to reach many, many, many more. So help us do this. I cannot do it by myself. I need some help. So thank you so much for participating. Do not let stress and trauma take control over your life. Գրում են վարակահարուցիչ անտեսանելի մանրեները, ներթափանցում մեր օրգանիզմ։ Մեզ օգնության է գալիս Ֆորցիսը, բուսական ծագմամբ նոր հակավիրուսային հավելում, մշակվում է Գերմանիայում, փաթեթավորվում Ռուսաստանի Դաշնությունում, բաց է թողնվում առանց դեղատոմսի, հարցրեք բոլոր դեղատներում։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, Ամերիկյան ABC հեռուստաընկերության ուղիղ եթերում նոյատապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 818-967-53321 եւ հայաստանյան 060-35-11-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրին։ Այսօր նոյատապանի տաղավարում հյուրընկալել ենք լրագրող, բանաստեղծուհի, Սասունցի Դավիթ Աշխարհազորի գնդի ազատամարտիկ դասակի հրամանատար Թերեզա Ասատրյանին։ Բարև ձեզ Թերեզա, շնորհակալ եմ նոյատապանի հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Թերեզա, այսօր դեկտեմբերի 7-ն է։ Սպիտակի երկրաշարժից 33 տարի անց։ Հիշենք այդ ժամանակը, մեր հաղորդման գուցե առաջին հատվածը նվիրենք դրան, փաստորեն 1988 թվականի դեկտեմբերի 7-ին տեղական ժամանակով 11:41-ին Սպիտակում եղավ երկրաշարժ եւ դրանից հետո մենք ունենք 25000 զոհեր, ունենք քանդված տներ, քանդված ճակատագրեր, ընտանիքներ։ Խոնարհումս բոլոր նրանց, ովքեր մնացին այդ փլատակների տանք եւ զոհ եղան, բայց եւ խոնարհումս նրանց, ովքեր ուժ գտան դրանից հետո ապրելու, նորից ընտանիքներ կազմելու, երեխաներ ունենալու։ Այդ օրը որտեղ էիք դուք։ Ես այդ օրը Մանկավարժական ինստիտուտում աշխատում էի, ես դասախոսում էի, երբ մտա լսարան անմիջապես իմ դեկանը մոտեցավ Մկրտչյանը եւ ասաց գլուխը բռնելով ասաց դաշ չկա։ Իմ դասն սկսում էր ընդհանրապես երկրաշարժից 15-20 րոպե հետո իմ դասն էր։ Ասաց գնացեք Սպիտակ, որտեվ երկիրը քանդվել է։ Ողբերգություն, որը հնարավոր չի մոռանալ, ցավ, որ հնարավոր չի ոչ մի վարքյան հնարավոր չի մոռանալ, ինչպես որ էս պատերազմը։ Սա համազգային ողբերգություն է, համազգային ցավ է, եւ այդ աղետը 25000 մարդու կյանք խլեց եւ 500,000-ից ավելի անօթևան մնացին 5419 ընտանիք
մնաց անոթ մոտավորապես 500,000 դե տվյալները մի քիչ այդպես թեև 33 տարի անցել ցավը ամոքել հնարավոր չէ եւ ժամանակն էլ երբեք չի բուժում պարզապես ոչ էլ համակերպվում ես ոչ էլ մեղմանում է այդպիսի բան չկա պարզապես կյանքա ու պիտի ապրենք հանուն սահրամայականն է Աստծո պիտի ապրենք հանուն մեռնողների պիտի մենք ապրենք պիտի մենք արարենք պիտի մենք այո նորից արարենք ծնունդ լինի եւ շատ լինի Թերևս այս 33 տարվա ընթացքում ինչպես որ Գորբաչովը 88 թվականի այսպես սովետական միության վերջին պրեզիդենտն էր կոստացավ 5 տարում վերակառուցել աղետի գոտին սակայն 33 տարի անցել եւ աղետի գոտին մնաց որպես աղետի գոտի Սպիտակը Գյումրին եւ Վանաձորը Ստեփանավանը եւ շրջանները մյուս գյուղերը նորից էլի կարիք կա շատերն ապրում են վագոն տնակներում ոչ բարեկեցիկ պայմաններում մինչդեռ այդ ժամանակ կար արդյունաբերական մեծ ներուժ ունեին այդ քաղաքները այդ ժամանակ 40% կորցրեցինք շատ ավելին քանի որ շաքարի գործարանը ընդհանրապես չէր վնասվել բայց եկավ Քոչարյան Ռոբերտը եւ ամբողջ Հայաստանի ոչ միայն Սպիտակի ամբողջ Հայաստանի գործարանները ֆաբրիկաները 300-ից ավելի ֆաբրիկաներ արտադրամասեր գործարաններ ուղակի ապամոնտաժեց եւ ուղարկեց թշնամուն եւ այդ թշնամին ինքը դրա փոխարեն ստացավ գումար իսկ թշնամին այդ մետաղներից այդ ապամոնտաժված գործարանների ինքը ստացավ զենք եւ այդ զենքը ուղղեցին մեր դեմ Թերեզա, հիշում եմ վերջի տարիների ներողություն եմ խնդրում ընդհատելու համար, նույնիսկ վերելակների գործարանը, այսինքն այնքան ամուր կանգնած էր, որ ուզում էին ապամոնտաժել, մենք այստեղ նույնիսկ ասուլիս կազմակերպեցինք, որ ժողովուրդը խնդրում էր, որ այդ շենքը թողնեն, հնարավոր է այնտեղ աշխատատեղեր բացել եւ նորից այդ գործարանը վերազինել եւ սկսել աշխատեցնել, բայց փաստորեն այս վերջի տարիներին այդ մի կտոր մնացած երկաթե կառույցն էլ ուրեմն ալրաղած կոմբինատ կար շաքարի գործարան, վերելակների գործարան, կաշվե գործարան եւ յուրաքանչյուր գյուղերում Սպիտակի կարի ֆաբրիկա թեթև արդյունաբերությունը որևէ մեկը կարիքի մեջ չի եղել որևէ մեկը վատ չի ապրել որովհետեւ աշխատում էին բավականաչափ ստանում էին այսինքն կար արտադրություն կար ուժային ժողովուրդը ստեղծարարային այո ստեղծարարային կար աշխատանք կար արտադրություն եւ այս վերելակների գործարանը այո դա էլ վերջի տարիներին այո եւ շատ ասում եմ ես 300 գործարաններ ֆաբրիկաներ արտադրամասեր մեր Հայաստանի Հանրապետությունից այն ինչ որ բերեց Առաջին նախագահը իր հետ շարունակեց ել ավելի վատ ընթացքով երկրորդ նախագահը անունը դրեցին տեսցեմեր պոլիվիտամինների գործարանը Երևանի նույնիսկ դա որ քանի հազար հոգի էին աշխատում Երկրաշարժի թեման ծանր թեմա է, ես ասում եմ նույնիսկ հիշողություններիս մեջ գործարանները այդ ամեն ինչ արդեն մեր հանրապետության մեր ազգաբնակչությանը ծանոթ է, թե ինչեր կրեցինք, ինչի համար եւ ինչ ստացվեց։ Մենք ուղղակի վստահում էինք մեր ղեկավարներին, մենք չէինք մտածում, երբևէ չենք պատկերացրել, որ մեր նորանկախ հանրապետության նախագահը, թե առաջինը, թե երկրորդը եւ թե երրորդը կարող են ուղղակի դավադրաբար ժողովրդին տանել դեպի
կորուստ, դեպի ողբերգություն, դեպի կործանում։ Իսկ երկրաշարժի օրը հետաքրքիր չէր սա այդ ողբերգությունը, որ երբ որ անմիջապես ես հասա Սպիտակ, ուրեմն հենց այդ անմիջապես այդ Երևանից որ մտնում ենք Սպիտակ, գերեզմանոցն է ձախի վրա, իջա մեքենայից վազեցի, տեսնեմ արդեն դիակներ կան, արդեն դիակներ էին վերել, որը որ հնարավոր էր այդ 1-2 ժամվա ընթացքում փլատակներից, որը որ դա հնարավոր էր առաջի օրը։ Ինձանից մի քիչ ավելի փոքր տարիքով մի աղջկա տեսա, մոտեցա, ասում եմ, ինչ եք փնտրում։ Ես վախեցա, երբ որ ինքը դիակներն էր շրջում նայում։ Ասում է, մորս եմ փնտրում։ Սարսափեցի։ Ասում ոնց մորս, ասում է, հա, տեսնում եք, ես իմ եղբայրն է եւ իմ հայրն է։ Հիմա մորս եմ փնտրում։ Հնարավոր չի ինքը մահացած լինի։ Նայեց, ասեց ես կգտնեմ հիմա, յանի ինձ հանգիստ թող, այդպես։ Ես առաջի այդ սարսափը դա էր։ Ես լինելով ականատեսը, վկան եւ նաեւ ցավ ու կորուստ կրողս։ Այդ ժամանակ ձեր մայրն էր Սպիտակ։ Այո։ Այնուամենայնիվ իմ առաջին այն ինչ որ տեսա այդ աղջկան եւ մի տղա երեխայի 9-10 տարեկան ես իմ գրքում նշել եմ այդ մասին, գրել եմ, որ ինչ որ հող էր, սառած հողը քանդում էր, ինչ որ բահով վերցրեցի, ինչ որ իբր թե ես օգնում եմ, ես չգիտեմ ինչ դա շոկ էր, չեմ կարող ես ասել թե ինչ էի ապրում ես։ Փորձեցի օգնեմ, քանդում եմ, ասեմ ինչ ես անում, չտվեց բահը, ասեց փոքր եղբորս ու մորս եմ ուզում թաղեմ։ Սա այն առաջին պատկերներ այն առաջինն որ ես տեսա, իսկ արդեն մուտքը սա էր, իսկ ներսում դժոխքն էր, դա աննկարագրելի է։ Ես կորստի ցավ ապրածս, ականատես լինողս, մխիթարանքի կարիք ունեցողս մխիթարում եմ բոլոր 88 թվականի անմեղ զոհերի հարազատներին, ինչպես նաև ես չեմ տարանջատում 2020 թվականի ես գոյամարտի զոհերի հարազատներին, իմ խոնարհումս եւ նորից եմ ասում ես մխիթարության կարիք ունեցողս մխիթարում եմ ձեզ, մենք պարզապես մեռնելու իրավունք չունենք։ Այսպիսի մի խոսք ասում են պատերազմում զոհվեցին, մեռան, բայց մենք ապրողներս եւս մեռած ենք։ Ոչ, մենք ապրողներս պիտի ապրենք, արարենք, պիտի ծնունդ լինի եւ պիտի հայը հարատև լինի։ Սա Աստծո նաեւ հրամայականն է։ Մենք մեռնելու իրավունք չունենք։ Ֆերիզա, մենք արդեն զանգեր ունենք, փորձենք մի զանգի պատասխանել, գուցե մարդիկ ասելիք ունեն այս թեմայի հետ կապված։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հաղորդաշարին։ Թերեզա ջան, հիանում եմ քո տեսակով, քո հայու տեսակետով, քո կամքի ուժով։ Երկրաշարժը ծանր է նստել ինձ վրա, ես մորս կորցրեցի, հարազատներից կորցրեցի։ Այսօր երբ ես քեզ լսում եմ, իմ աչքի առջևով սահում են այդ բոլորը, բայց ուզում եմ այդ բոլորը մենք որ ապրել ենք, միշտ լինենք միամուռ, սիրով, պայքարենք հայրենիքի համար, պահպանենք հայրենիքը, եւ այդ բոլորի համար, ձեր տարած աշխատանքի համար, ես որպես լրագրող եւ որպես կին, Ասիա Ասատրյան, խոնարհումներս ես։ Շնորհակալ ենք զանգի համար։ Շնորհակալություն Տիկին Ասատրյան, ես գիտեմ, ես ծանոթ եմ եւ որպես լրագրող, որպես մարդ, որպես համարձակ կին եւ նաեւ Լեննականում, Գյումրիում աղետի գոտու բնակիչ եւ այնտեղից հեռացած Ասիա Ասատրյանին շատ լավ գիտեմ, շնորհակալ եմ Տիկին Ասիա։ Այո, ես նորից եմ ասում, ցավը մեր համազգային է։
Եվ այդ ցավը տարիներ շարունակ մեր աչքի առաջ եղան, որտեղ այդ ձեր ասած դոմիկները, այդ քայքայված քաղաքները չվերականգնվեցին։ Չվերականգնվեցին եւ ամոթ քաղաքապետերին, համայնքի ղեկավարներին, ովքեր չկարողացան կամ չուզեցին կամ կողմնակալ եղան, օրինակ բնակարանն ստացան այնպիսի մարդիկ, որոնք սպիտակի բնակիչ չէին, եկան վերաբնակեցվեցին։ Անուն առանուն գիտեմ դրանց, ճանաչում եմ եւ նույնիսկ երբեմն ներկայանում եմ որպես աղետի գոտու բնակիչ։ Եվ այնտեղ ստացան բնակարան եւ եկան Երևանում, ինչպես որ ուզում եմ ասեմ, հենց իրենք աղետի գոտու բնակիչ չէին, վերաբնակեցվեցին։ Եվ հենց այն գլխից դրա համար եմ ասում, ինչ եք ասում նախկիններ, որովհետև ներկային այդպիսի բան թույլ չի տա կառավարությունը։ Վստահաբար որ ընդհակառակ բավականին ընտանիքների հարցեր լուծվեցին։ Այո, բավականին մանկատան։ Գյումրին հիմա նաև Գյումրին, նաև Սպիտակը, իսկ դուք անդադ ասում են, ինչ եք ասում նախկին, հա, բա, նախկինները այդ հարցը չլուծեցին եւ այդ ամբողջ բեռը բերեցին դրեցին նորի ուսերին եւ մենք փոխանակ օգտակար լինենք, օգնենք։ Ես նորից եմ ասում, մարդիկ այսպես ասում են նիկոլական, դե բավական է, վերջ տվեք։ Ես պետական եմ, այսինքն պետական մտածողություն եմ, ես իմ պետության կողքին եմ, ես իմ պետության հիմքերն եմ ուզում ամրացնեմ, ոչ թե քարուքանդանեմ ու փորեմ։ Ես եթե կարող եմ մազաչափ, կարող եմ օգտակար լինել, եթե չեմ կարող, ուրեմն չեմ վնասի։ Ուրեմն սսկվեք, գոնե մնացեք տեղներդ, մենք այնքան ցավ ու հոգս, հատկապես այդ երկրաշարժի ժամանակ բլոկադա էր, շրջափակում էր, սով։ Պատերազմը, Սումգայիթը, պատերազմ էր, այդ չկար լույս, նշեցի ես մի քիչ կարկամեցի, որովհետև երկրաշարժը գալիս են երկաթ գծով եւ այն մենք տեսնում ենք թե ադրբեջանական տարածքով այդ անցնելու ժամանակ նախկիններից մեկը Խոսրովն էր։ Հո ես գիտեմ ինչ արեցին այդ օգնությունները եւ չեմ ուզում անուն առանուն անդրադառնալ։ Պարզապես Խոսրովը երբ որ եկան իմ հարազատը այդ ժամանակ մի խոսքով եկել էին Սպիտակ եւ իրանք ընտրում էին բավական իմ տարիքից փոքր է երևում եւ իրանց թվացել էր թե ես դպրոցահասակ եմ եւ իմ ներկայությամբ հաց ու ջուր էի անում սեղան էի դնում հավաքում իրանց թվում էր թե ես ասենք մի 5-րդ 6-րդ դասարանի աշակերտուհի եմ եւ իմ ներկայությամբ ամեն ինչ խոսում էին որը թույլատրելի չէ Թերեզա շարունակենք մեր զրույցը կարճատև գովազդային դադարից հետո հարգելի հայրենակիցներ հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավար Տարապում եք եղունների սնկային հիվանդությամբ Ոգ չէ, օգտագործեք ամորոլֆին, տեղային դեղամիջոց է, ամորոլֆին, զգալի արդյունք ընդամենը մի քանի օգտագործումից հետո, արտադրված է Գերմանիայում, Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական ներկայացուցիչ Մուսման ընկերություն, ամորոլֆին, բաց է թողնվում առանց դեղատոմսի, հարցրեք բոլոր դեղատները Հարգելի հայրենակիցներ, նոյանդապանակրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ իմ հյուրն է հետաքննող լրագրող Թերեզա Ասատերյանը։ Թերեզա, այդ օրը բոլորս էլ հիշում ենք նրանք, ովքեր եղել են Հայաստանում հատկապես, դա Հայաստանից դուրս էլ մարդիկ փորձում էին օգնել հնարավորինս։ Ահռելի, գոնե ես ականատեսն եմ եղել, օգնություն էր գալի, ահռելի քանակությամբ։ Ոչ թե հակացներ, այտենց բան չկար։ Բոլորը նոր պիտակներով, մուշտակներ թանկարժեք, սնունդը, արտակարգ սնունդ, ամեն ինչ մարդուն պետք էր ապրելու համար, ամեն ինչ գալիս էր։ Վագոններով շոկոլադ էր գալի, որ երկրաշարժի գոտուն մտածում ես թե առաջնահերթ դա պետք չէր, բայց վագոններով շոկոլադ այկ է։ Հագուստ, անկոնային պարագաներ, գումարներ, և իմ ինչ հայլոց, մեծ մասամբ, այդ ժամանակ Արարատյան թեմի առաջնորդը Գարեգին բն էր, ամբողջը վերցրել էր իրա ձեռքի տակ և իրա եղբոր հետ միասին, ինքն էր այդ օգնությունների հարցը կարգավորում, և ինչ որ մի հատ աբարանցի կին կար, բժշկուհի, Նրա հետ միասին այդ գործարքներն իրենք էին անում, իմ անունը չեմ հիշում այդ կնոջ, բժշկուհի էր։ Ինչև է, էլի այն գլխից, դեռ այն գլխից,
ոչ միայն մեր քաղաքագլուխները, ոչ միայն մարզպետերն ու դեն ժամանակ մարզպետ չկար, դեռևս սովետ միություն էր։ Շրջկոմի նախագահներ էին, այո, քաղաքապետ ամեն դեպքում, քաղաքապետ, դրանք ավելի քիչ էին տանում, քան Գարեգին երկրորդը, որը այդ ժամանակ Արարատյան թեմի առաջնորդն էր։ Եվ այդ մեծ մասամբ, երբ որ գալիս էին սպիտակ, երբ որ ինչ-որ տեղ պիտի գնային, հիմնականում աղետի գոտուն համարվում էր սպիտակը, հա, սպիտակում էպիկենտրոնը։ Բոլորը գալիս էին, եւ իմ հարազատներից մեկը ղեկավար էր, իրեն հետ էին հանդիպում, մեր տանն էին, հացուջուրը մեր տանն էր դրվում, ես էի անում եւ շատերի էի ես տեսնում, որ հետո պիտի հասկանայի ովքեր են իրանք։ Եվ ինչ էին ոնց են քանդել այս երկիրը։ Եվ իրանց խոսակցությունները ակամայից էի ես լսում։ Ես ակամայից լսում էի, թե ինչ են անում, ինչ մախինացիաներ, որ ինչքանը ուր պիտի գնա, որտեղ պիտի պարտակեն։ Ես այն ժամանակ ուրիշ էր, ես նորից եմ ասում, նույնիսկ իմ տարիքը չէր երևում եւ լրագրող չէի։ Ես լրագրող թեև բանասիրական կրթություն, բայց լրագրող չէի, ես դասախոսում էի։ Մենք շատ զանգեր ունենք, փորձենք մի զանգեր պատասխանել, որից հետո ամփոփենք այս թեման։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ։ Խնդրում եմ հեռախոսով մեզ հետ կապեք։ Լսում ենք, դուք եթերում եք։ Բարև ձեզ տիկին Մարի։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեր հաղորդումը, ողջունում եմ ձեր հյուրին։ Շնորհակալություն։ Ես երկու փոքր հարց ունեմ, շատ ազիվ հույր ունեք, ձեր հաղորդման տեղը, ես մի բան եմ ուզում ասեմ, որ մի բան եմ խնդրում առաջի հարցս, որ Փաշինյանը երբ որ պետքա Մադրիդում խոսա, խնդրում եմ, որ ինքը թարգմանիչով խոսա, ոչ թե ինքը անգլերեն խոսա, որ ժողովուրդը չհասկանա։ Առաջի խնդրանքս էդ է, երկրորդ հերթին էլ, որ նայում ես, հայմար, ես ոնց ասեմ, մի հատ մեկը չկա, որ թալանած չլի։ Այդ վերին խավը, որ նայում եմ, ամեն օր կարդում եմ, թերթերը iPad-ով նայում եմ, մի հատ մեկը չկա, որ թալանած չլի։ Եվ այն թալանածներ 100,000-ով, 200,000-ով, այսօր մենք կունենայինք աշխարհի ամենահզոր բանակը։ Դա հասկանալի է հարցը, փաստորեն թալանից են խոսում մարդիկ, միշտ մեր հաղորդումների ժամանակ այդ հարցին անդրադառնում եք։ Տեսեք, մենք խոսում ենք Սպիտակի երկրաշարժի մասին եւ այդ օրերին էլ ենք նկատել, որ այդ ժամանակ էլ է եղել այդ տանելը, թալանելը, օգնությունները ճիշտ ժամանակին, օգնությունը ժամանակին եկել է, բայց ժամանակին տեղ չի հասել։ Հայացք դարձնենք անցյալին եւ հենց այդ ժամանակվա թալանողները այսօր, մինչեւ այսօր իշխանության գլուխ էին կանգնած։ Ես պատահական չէր որ նշեցի Գարեգին Բեին, որ Արարատյան թեմի առաջնորդ էր։ Եվ պատահական չէր որ Խոսրով Հարությունյանի անունը, որտեղ այն ժամանակ Խոսրով ոնց որ այտենց 88 թվականին այտենց չէր էլ արծարծվում, չէ՞։ Դրանից հետո Եվ մնացածները ես չեմ ուզում այսօր այդ օրը չի որ ես անդրադառնամ անուն, թե ելով եկավ, ինչից խոսեցին եւ բոլորս դա գիտենք, բայց այնուամենայնիվ ձուկը գլխից է հոտած, այսինքն մենք ասում ենք մենք թույլ տվեցինք, բայց մենք վստահում էինք, մենք երբևէ չենք պատկերացրել, մենք անկեղծորեն վստահել ենք մեր առաջնորդներին, մեր ղեկավարներին, մեր նախագահներին Մենք վստահել ենք, ծափահարել ենք, մտածել ենք, այ այս մեկը լավ ծրագիր ա ներկայացրել, մտածել ենք, այ այս մեկը մեր հարցերը կլուծի, մեր երկրի ցավը կբուժի, կամոքի, ինչ որ մի բան կանի, բայց անընդհատ խաբվել, եկել հասել ենք ստեղ։ Եվ ինչն է այստեղ, որ նախկին նախագահներն ու նախկին ղեկավարները Նախկին ղեկավարները բազմաթիվ թալան ու հանցագործություններ կատարելով այսօր պատիժ չեն կրում։
Այսօր հեշտ է ասել, այսօր պատիժ չեն կրում, եթե մի քիչ ավելի խորն ենք նայում, այտենց հեշտ էլ չի պատիժ կրելը, բայց այնքան այստեղ ես նշել եմ, պատիժ չեն կրում, որովհետև նախ ի սկզբանե այդ հեղափոխությունը այնպիսին էր, որ հեղափոխություն էր, սա անմիջապես պիտի ոչ թե ինչ-որ սխալներ թույլ տային, որ նոր աշխատանքից ազատվեր, ընդհանրապես պիտի թափ տային, հանեին, դուրս վռնդեին նախկիններին, այո, եւ գար նոր իշխանություն, նոր աշխատակազմ եւ ժողովրդի մեջից ընտրվեին խելացի, բանիմաց, ավելի կիրթ եւ ավելի գրագետ, ազնիվ, հայրենասեր անհատներին, մարդկանց, գործիչներին, որը ունենք շատ եւ հայրենիքը նույնիսկ լքել են դրանից հետո, որտեղ հուսախաբվել են, որտեղ չեն տեսել այն ինչ որ երբևէ մենք երազել ենք, մտածել ենք, որ այս ղեկավարը կանի եւ սահմանադրության մեջ, քանի որ չի էլ փոխվել սահմանադրությունը, դա դատական համակարգում սահմանադրությունը կամացող չի, էլի պիտի փոխվի, հերիք եղավ էլի մեր ժողովուրդը ասեն, դատվեն, բրծնեն, կենսագրությունը արատավորվի, հետո կգա նոր դատական համակարգ, հետո էլ ոչ նյարդեր ունեն, ոչ դրանցից մեկը ես եմ, հազարումից դավեր նյութեցին իմ դեմ, հիմա ասում եմ դիմեմ ես անեմ, մեկ էլ ասում ես այդ առողջություն ու տրամադրությունը չունեմ, երկիրն էս վիճակում ա գտնվում, էլի, այսինքն իմ անձնական գործը թողնում եմ, ես ընկնում եմ իմ ժողովրդի, իմ երկրի, ինչով կարող եմ, մազաչափ անգամ օգնելու, ինչ-որ մի բան անելու, թեկուզ մի մարդու ինչ-որ դատական նիստերին ներկա գտնելու կամ լուսաբանելու կամ ինչ-որ փաստաթղթերի հարցը արագ այնքան ա եղել փաստաթղթերն առած վազում եմ ստեղ ընդեղ որ պիտի դա հենց անմիջապես իրատերն անի բայց կողքից ասում են ինչի դու ասում եմ որովհետև այդ փակում են այդ մարդու առաջտարները չեն լսում պարզապես փակում են եւ սահմանադրության մեջ այդ նախկին նախագահները սրիկայաբար այնպիսի մի կետ են դրել 57-րդ կետը մշակել են հատուկ մշակել 57-րդ հոդվածը, որտեղ գրված է նախագահը, միգուցե ես ներողություն եմ խնդրում, ես 57 եմ նկատել, կարող է 57-ի, չգիտեմ, հա, էլի 57-ի 56-ը, ես 57 եմ տեսել։ Հոդվածով նախագահն անձեռնմխելի է եւ պաշտոնը թողնելուց հետո իր կատարած սխալների համար պատասխանատվություն չի կրելու, ինչու՞։ Չէ որ սահմանադրության մեջ կար որ ընդերքը պատկանում է ժողովրդին բայց ընդերքը ուր այսինքն ինքը սխալ է թույլ տվել պատիժ չկրի հա մեզ վաճառելա երկիրը վաճառելա ընդերքը վաճառելա հա մեր ապագան վաճառելա մեր երեխեքի ապագան վաճառելա ու պատասխանատվություն չի կրում ոչ պարզապես իմ խնդրանքն է նոր կառավարությունից թեև արդեն նոր էլ չի պարզապես փոխել սահմանադրությունը, պատասխանատվության ենթարկել եւ այդ զինվորական տրիբունալ անպայման լինի, անպայման, երբ որ վերացավ դա գնդակահարություն, զինվորական, ուրեմն հանցագործություններն ու դավաճանությունները շատացան, դեռևս վախ ունեն երևի թե Թերեզա, մենք շարունակենք զրույցը մեկ գովազդել դուրս գանք այս պահի դրությամբ հարգելի հայրենակիցներ, հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավար եւ մենք շատ զանգեր ունենք, փորձենք նաեւ պատասխանել ձեր հեռախոսազանգերին։ Աշխատողների եւ գործատուի միջև վեճ է ցակել։ Խնդիրը աշխատողի իրավունքներն են ու աշխատանքային նորմերը։ Գործատուն մատնանշում է աշխատանքային պայմանագիրը։ Աշխատողներն ու գործատուն դիմել են հաշտարարի ծառայությանը, ակնկալելով, որ բարձրացված խնդիրները լուծվեն, աշխատանքը շարունակվի առողջ բարիդրացական միջավայրում։ Հաշտարարի միջնորդությամբ կողմերի միջև կնքվեց հաշտության համաձայնություն։ Խախտվել են կենսաթոշակի չափի հետ կապված իրավունքները։ Հաշտարարը պարզել է, բողոքարկելու օրենքով սահմանված ժամկետն անցել է։ Ստաժը պետք է դատական կարգով հաստատվի։ Ծնկից ներքև ոտքերը պատերազմում կորցրած երիտասարդը պրոթեզավորվել եւ հաշմանդամության կարգ է ստացել։ Իսկ դրամական հատուցում ոչ։ Հաշտարարի օգնությամբ պատրաստվել է գրություն պատկան մարմիններին եւ հարցը արագ կարգավորվել է։ Ամուսնալուծություն, մշտական վեճեր, մեղադրանքներ, հաճախ երեխաների ներկայությամբ։ Ինչպես կարգավորել հարցն առանց կոնֆլիկտի, որ երեխաները չհայտնվեն ստրեսի մեջ։ Հաշտարարի միջնորդությամբ զույգը կնքեց հաշտության համաձայնություն, երեխաների կարիքները համատեղ հոգալու եւ իրենց պարտավորությունների վերաբերյալ։ Կյանքը պայքար է, սիրո, ընտանիքի, երեխայի, փողի, արժանապատիվ, անվտանգ աշխատանքի ու կյանքի համար։ Շահում է նա, ով պատրաստ է բանակցել, լսել, հասկանալ եւ պայմանավորվել։
Ցանկացած վեճ կարող է կանխել, կարգավորել անկախ անկողմնակալ ֆիզիկական կամ իրավաբանական անձ հանդիսացող հաշտարարը։ Դիմեք հաշտարարի օգնությանը եւ կունենաք ձեր հաշտության համաձայնությունը։ Հաշտության համաձայնությունը ձեր իրավական խնդրի լուծման եղանակն է, արդար, հասանելի ու մատչելի։ Աշխատանքային, ընտանեկան եւ սոցիալական խնդիրների լուծմանն աջակցելու համար դիմեք Արազա բարեգործական հասարակական կազմակերպությանը։ Տեսահոլովակի պատրաստումն իրականացվել է Թայվանի ժողովրդավարության հիմնադրամի ֆինանսական աջակցության շնորհիվ։ Արգելի հայրենակիցներ, Նոյանդ ապանը կրկին եթերում է եւ հիշեցնեմ, որ մեր տաղավարում է հետաքննող լրագրող Թերեզա Ասատրյանը։ Թերեզա, մենք շատ զանգեր ունենք, փորձենք մի զանգի պատասխանել։ Լսում ենք, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք ձեզ։ Լսում ենք, դուք եթերում եք։ Ապարև ձեզ հարկում եմ ձեզ, ես մի հարց ունեմ ձեր հույրից, որ ինձ է վիկա է եկել և ամեն մարդկանց ասում դրանք գող են, ասան գող չեն, բայց ինձ է կարող է այս կառավարությունը 7 միլիարդ դոլար Հայաստանի պարտքը շատացրել է և պարոն Ալեն Սիմոնյանի 200 միլիոն դոլարի օթո է առնում այս դժբախտ ժողովրդից և այս տիկին է եկել նա պաշտպանում է Լավ, հասկանալի է, արդեն հարցը հասկանալի է։ Ես չգիտեմ Ալեն Սիմոնյանը ինչ մեքենա ունի եւ ինչ արժողությամբ ունի կամ ով ինչքան է տանում։ Ալեն Սիմոնյանի անձնական մեքենա չէ, դա ծառայողական մեքենա է, ծառայողական թեկուզ ինչ ուզում ա լինի, իր մեղքի բաժինն ավելացվի եւ թող ինքը պատասխան տա դրա համար, այդպես չի որ ես հովանավորում եմ որևէ մեկին, պարզապես ես խոսում եմ փաստերով եւ խոսում եմ նոր իշխանությունից։ Ինձ համար Ալեն Սիմոնյանն մեկը այն մյուսը, այդպիսի բաներ չկա։ Ես մարդկանց չեմ սիրում, ես սիրում եմ իմ պետությունը։ Եվ հարգելի է դառնում այն ղեկավարը, որը որ ինքը մտածում է ժողովրդի եւ պետության մասին, հայրենիքի մասին։ Որքան էլ որ սիրեմ, հարգեմ ամեն դեպքում իմ հայրենիքից, իմ ազգից, իմ ժողովրդից շատ որևէ մեկին առավել եւս իմ անունից եւ իմ արժանապատվությունից շատ ես մի անգամ ասել եմ եւս մի անգամ ասում եմ։ Ես որևէ անձի պաշտպանելու ցանկություն չունեմ։ Ամեն մարդ իր մեղքի բաժինն ավելացնում։ Մի զանգեր, պատասխանենք, որից հետո ես իմ հարցեր ունեմ։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի երեկո, Մարի ջան։ Բարև ձեզ։ Ողջունում եմ ձեզ, Տիկին Ասատրյան։ Շնորհակալություն։ Տիկին Ասատրյան, այսօր Ամերիկայում Թրամփին կանգնեցրել են դադարանի առաջ 350 միլիոնանոց ամենահզոր պետության պրեզիդենտին։ Այդ օրենքը, որ հանել են պրեզիդենտը աշխատանքից դուրս գալուց հետո ոչ պատասխանատվության չի ենթարկվելու։ Այդ ուղղակի քողարկում են իրանց ալամ թալանը։ Միայն միամիտ մարդը կարա այդ չհասկանա։ Պետք է դադել նա կապ չունի, եթե թալանը արել սպանությունները կազմակերպել, պրեզիդենտ չէ, ով ուզում առնի, պետք է դադվի։ Իսկ գալով լեննականի են չկառուցմանը Գյումրի միլիարդներով երկրաշարժին դոլար գնաց եւ եվրո գնաց ամբողջ աշխարհից միլիարդներով ես չեմ ասում սննդամթերքը հագուստը կոշիկը ինչու՞ չսարքվեց այդ քաղաքը այդ տարածաշրջանը ինչն էր պատճառը Շնորհակալություն հարցի համար Ամերիկայի պրեզիդենտին, հա նախկին պրեզիդենտին պատասխանատվության են ենթարկում մեծ ահռելի չափի գումարներ, հա ժողովրդելու համար։ Դե սա Հայաստանն է։ Սա Հայաստանն է եւ սահմանադրությունով այսպես է ամրագրված։ Ես հույս ունեմ եւ լիահույս եմ, որ այս սահմանադրությունը առ ոչինչ չի այլևս, եթե ժողովուրդը ոտքի կանգնի Եթե ժողովուրդը միասնական լինի, որովհետև միասնական չի, ամեն ինչ անում են նախկինները, նորից նախկին բառը պիտի ասեմ, ներողություն եմ խնդրում ու մականջին էլ արդեն լսելի չի, հաճելի չի, այնուամենայնիվ նախկինները այն ինչ որ արեցին, հիմա էլ ժողովրդին են պառակտում։ Ոչ թե երկու մասի են բաժանել, այլ 18-20 մասի են բաժանել։ Իսկ ինչու չկառուցվեց Գյումրին, ուր գնացել են գումարները։ Այդ գումարները դե այդպես որ ես ասացի որ այսինքն քաղաքապետեր գերագույն
խորհրդի նախագահ եւ այլը կամ ասենք մարդիկ այն հարստացան, մարդիկ դա ավելի շատ ոմանց համար եկամտաշարժ էր։ Այդպիսի խոսք էր ասվում, եկամտաշարժ էր։ Ոմանց համար էլ ծայրաստիճան աղքատության շեմին հասան։ Ինչու չկառուցվեց է, ես չեմ կարող ասել, ես գիտեմ, որ կերան, թալանեցին, կողոպտեցին եւ պատերազմներն ու այս երկրաշարժերը ոնց որ հատուկ մարդիկ կան, որոնք պիտի տեսեք, ես մի բան հիշեցի, մեր նախագահները, մեր այս ախր այս հարստացածները, որ կյանքում իրենք ոչինչ չեն տեսել էլի, այդ Խաչատուր Սուքիասյանը, որ ասեց, տարեխով ու մաշված կոշիկով ու բոթասով եք եկել, սխալ չի ասել, մենք հո տեսել ենք ոնց են եկել, բայց ինչերի տեր դարձան, դուք ասում եք ինչի Գյումրին չկառուցվեց, որովհետև ունեցանք մենք Լևոն Տեր-Պետրոսյան, ունեցանք Քոչարյան, ունեցանք Սերժ Սարգսյան եւ իրանց բոլոր այդ բաներով, մետաստազներով, իրանք ուռուցքն էին, չարորակ ուռուցքն էին իրանց մետաստազներով, Աղվան Հովսեփյան, որտեղից պիտի կառուցվեր, երբ որ 30 տարի նրանք են ղեկավարել, ոնց պիտի կառուցվեր, նրանց ապարանքները տեսել եք արտերկրում ինչեր ունեն, Հայաստանի ներսում ինչեր ունեն, ինչ ոսկու հանքեր ունեն, ինչեր ունեն, ոնց պիտի կառուցվեր, նույնը ինչի մենակ Գյումրին, ամբողջ աղետի գոտին Գրեթե այդ վիճակում էր, վերջեր սա ասֆալտապատվել, վերջեր սա ասֆալտապատվել, Գյումրիի ճանապարհը, սա ցավ է, սա մեծ ցավ է եւ իմ այո ճիշտ եք ասում, որ ինչու է, ինչուն պիտի մեր այսօր մեր կառավարությունը, մեր այսօրվա ղեկավարությունը լսի, թեև լսում է եւ առանց մեր հորդորի էլ, առանց մեր խոսքը լսելու էլ նա արդեն շատերին այսօր բնակարաններ է հանձնել, մանկատան, նորից պիտի ասեմ մանկատան երեխաներն այո, այդպես ամեն դեպքում հնարավորինս ապահովում։ Փախստականները ստացան, մանկատան երեխաները։ Փախստականները, վերջերս գիտեք ինչ եմ լսել, մի կնոջ, որ Ղարաբաղից Արցախից եկել է։ Նախկին փախստականների մասն է խոսքը, 90-ականների։ Դե հիմա էլ նույնն է։ Այն ժամանակվա փախստական երեկելին ասում են մենք Բաքվի կենտրոնում տուն ենք ունեցել, մենք ուզում ենք ինձ անպայման Հայաստանը ոնց որ փոխանակում են արել էլի։ Իրանց թվում էր փոխանակում են արել։ Հիմա Արցախից է եկել, վերջերս մի կին ես խոստանում եմ հաջորդ հաղորդմանը եւ դա արագ կանեմ, բոլոր տվյալները լուսանկարներով բերեմ, այդ կինը այնտեղ ունի իր սեփականությունը Արցախում եւ ունի նաեւ ինչ որ փոքր բիզնես։ Ուրեմն եկել է Հայաստան, վճարվում է Ռոբերտ Քոչարյանի կողմից, անընդհատ գոռում է, որ ինքը տունակորցրի եւ այլն, այստեղ մեծ գումարներ է ստացել, շատ մեծ գումարներ եւ դրսից հաստատել ինչ որ ցուցակով ներկայացրել են եւ ասենք մեր կառավարությունն է տրամադրել, նաեւ բնակարան է տվել։ Այդ բնակարանը ինքը վաճառել է հիմա որ թաղամասում 2-3 տուն է կառուցում սեփական, նորից էլի գոռում է ինքը տուն չունի, չգիտեմ ինչ, այս կարգի բաներ։ Ես դրան դիմակազերծ եմ անելու։ Սրա ամբողջ ունեցվածքը պիտի հետ վերցնել, ոչ թե խլելը ուրիշ իմաստ ունի, հետ վերցնել, որովհետև գիտեք իրա նմանները շատ են այսօր։ Այսօր մենք ասում եմ 30 տարի չկերանք չխմեցինք, մեր արտերկրի մեր ընկերը, մեր բարեկամը զանգում ասում է ուղարկեցին, ինչ եղավ, բա մենք էլ չկերանք չխմեցինք, Արցախ էինք ուզում կառուցեինք։ Ինչ արեցին։ Մենք Գյումրիից ու Սպիտակից ենք խոսում։ Չարեցին, չուզեցին, չարեցին։ Իրենք սեփականը, իրանց տկլոր հետույքը փակեցին։ Ծակ գրպանները, հագուստը նոր իմիջ ձեռք բերեցին։ Ինչ ասեմ, ցավ է սա, որը պիտի մեր կառավարությունը հետամուտ լինի եւ այս բոլոր հարցերը կարգավորի։ Դժվար է, բայց մենք ամեն դեպքում հույս ունենք, որ դա հնարավոր է, որքան էլ դժվար է, այնուամենայնիվ հնարավոր է։ Հնարավոր է նաեւ ցավոտ հարց է, 30 տարի հողի համար պատերազմ մղող 3 պատերազմի մասնակցող ազատամարտիկները, ֆիդայինները, այսօր ազատամարտիկները, նույնիսկ վետերան դարձած, եւ այսօրվա նաեւ 20 թվականի պատերազմի մասնակիցների շատերը տուն չունեն, այսինքն հողի համար պայքարել է, կյանքը զոհաբերել է, նվիրել է, առողջությունը կորցրել է, բայց ինքը տուն չունի։ Այս այլ է հարց։
Սա էլ է հարց։ Ես այդպես նշեմ նաև ինչի չեն անդրադառնում ՀԿ-ները, ՀԿ-ի նախագահը Մարգարիտա Խաչատրյանը, բայց ամբողջ մի 3 հարկանի շենք է զավթել, պահեստներ է դարձրել, հոսպիտալի դիմացն է, Մուրացանի, Երևանի Մուրացանի հոսպիտալի դիմացն է, 3 գրեթե դիմացն է, էլի մի քիչ մի կողմ անկնում, 3 հարկանի շենքը մենք ունենք շատ անապահով, հաշմանդամ, զոհված ազատամարտիկներ, նրանց ընտանիքները անապահով են, տուն չունեն, ապրում են վարձով, մեծ մասն էլ վարձով էլ չի կարողանում ապրել, ստեղ-ընդեղ է ապրում, բայց այդ շենքը չի տրամադրվում կարիքավորներին։ Պատերազմի համար կյանքը նվիրած ազատամարտիկը, որ հողի համար կռիվ է տվե, ինքը իր ոտքը դնելու, հող չունի սեփական, որ ոտքը դնի, բարձը դնի, իր անկողինը դնի քնի։ Հայ անտուն դարձավ թե երկրաշարժի ժամանակ եւ թե պատերազմի ժամանակ։ Եվ ուզում ենք այսպես մտածել, ոչ թե մտածել, մենք արդեն համոզվեցինք, տեսանք, որ թուրքը թշնամին Հայաստանում լիքը դաշնակից ունի, աջակցող ունի։ Ես ասում եմ, գործարները քանդեցին, ծախեցին, այսինքն արժեքները մեր չգնահատվեց, էլի թող թալանանային, էլի թող գործարանները քանդեցին, արտագաղթը մեծացավ։ Արտագաղթը շատերը գնացին, շատերը գնացին ու հիմա նորից ասում եմ 88 եւ 2020 Սա ողբերգությունն է, նորից էլի մեծ ազգի մատը խառն է սրա մեջ։ Որքան էլ ուզենանք ծածուկ ձեր ինչ որ բանով արտահայտենք, բոլորս գիտենք բացահայտ, որ մեծ ազգի ձեռքը այստեղ կա։ Ես չեմ, սա ողբերգությունն է մեր ազգի, եւ սրա լուծումը զինվորական տրիբունալն է, պիտի դավաճաններին անպայման, մասսայական, դրանց գնդակահարել, մասսայական, այսքան դավաճան էս ազգի մեջ, կամ գենետիկորեն, մի հատ ստուգեք, մեկը ուզում է ոստիկանությունում աշխատի կամ ինչ-որ մի ուժային կառույցում, այդ մինչև խնամին են ստուգում ով է խնամին, բա դուք սկի չստուգեցիք դրա գենետիկան ով է։ Մենք այսօր հադրութում զինվորական սպայի, հայ զինվորական սպայի շորերը հակած թուրք ունենք, հադրութում հայտարարություն եք անում, սա հայտարարություն եմ անում, Անուն ազգանունը կարող եմ տալ, հեռախոսի համարը կարող եմ տալ, հենց այդ թուրքի, որը հայկական բանակի համազգեստով սահմանում կանգնած է։ Դրսից գալիս է երիտասարդը, արդեն այդ թուրքին թողանք, ես կանդրադառնամ դրան, անուն ազգանունով դուք հիշեք, ինձ հրավիրեք, ես անպայման կարճ ժամանակում անուն ազգանով, իր տեղով, վայրով, ծննդյան թվով, իր ընտանիքի անդամներով բոլորը ներկայացնում եմ, բոլորը, այդ ես գիտեմ ուրիշները չգիտեն, ոնց եղավ, որ ես իմացա ու ոչ ոք չիմացավ, մենակ ես իմացա, այդպես չի լինում, մենք ինչ ենք թաքցնում, այդ ոնց է լինում, Բարխուդարովն լնում ազգայաբանի Ադրբեջանի գեներալ Մայիս Բարխուդարովը Իսկ նրա հարազատ, արյունակից, հարազատ եղբայրը նույն արգանդից ծնված Կամո Աղաջանյանը, հայկական բանակի գեներալ Արցախի։ Սա ոնց է լինում։ Այս մի հատ հասարակ, որ բան, պապածագնդի ասենք, թեկուզ հերթապան մասի ոստիկան եք ընդունում, խնամում էր, հարսի աղբորն ու հորողբոր տղուն եք զննում ով է։ Բա դուք չեք զննում այդ բարի Աղաջանյան Կամոյի Կամո չէ։ Կամո Աղաջանյան։ Հա։ Եղբայրը ով է։ Այդ չիմացաք։ Բոլորը գիտեն։ Ինչի չեք ճիշտ աշխատում։ Որն է ձեզ ձեռնտու։ Ինչ է ձեզ պետք։ Որ թուրքը հայկական բանակում ունենար իր գեներալը։ Հայկական համազգեստով գեներալի ուսադիրներով, հա։ Այն նույնն էլ մնացածներն են, այդ եղավ որ բանը, հա, Քոչարյանը նույնն է, ախր նույնն է, որ մեկին ասես, որ մեկը չքանդեց այս երկրի հիմքերը, պատը չքանդեց, հիմքերը քանդեց,
ու այսպեսի մի բան կա, իրանցից դուրս չգա, իրանք գործի մեջ չթաթախվեն, ինչ են ասում այդպես, որովհետև ոստիկանությունը եւ համակարգը ճիշտ չի աշխատում, մարդուն սպառնում են, ասում են, որ ասիր դու պիտի տրատակից դեմ, ոնց որ մեր Ռոման Բաղդասարյանը, չէ, հաղորդում է տալիս, զբաղվեք դրանով, ես լսել եմ այսպիսի բան, զբաղվեք դրանով, տեսեք ճիշտ է թե սխալ է, ես ինֆորմացիան չեմ կարող պահել, ես սիրում եմ իմ ազգը, ես սիրում եմ իմ հայրենիքը, ես ցանկացած ինֆորմացիա, որը իմ ազգային, իմ անվտանգությանը հայրենիքի կվնասի, իմ ժողովրդին ես պարտավոր եմ ես տեղեկություն տալ, պարտավոր եմ բարձրաձայնել, ասել այդ մասին, եւ համապատասխան մարմիններն էլ դրա համար են հետամուտ եղեք, փոխանակ զննեն, քննեն, հետաքրքրվեն, ասեն այդ ինֆորմացիան որտեղից, ոնց, ինչ ձևով, մի հատ ոնց որ չուզենան բացահայտվի, ոնց որ չուզենան, փագեն, դրա համար էլ մարդիկ ասում են մենք գործ չունենք, Կիրակի օրը ես տեղեկություն ստացա, որ Կիրակի օրը Քանաքեռ Զեյթունի ոստիկանությունը մենակ հերթապաներն են եղել աշխատանքի, մնացածը գնացել են Ծաղկաձոր Նկատի ունեք ընտրությունների օրը, որպես Կիրակի, դեկտեմբերի 5-ի մասին է խոսքը, այսինքն այդ օրը պետք է գնացել էին Ծաղկաձոր, և այդ ինվորմացիան հենց ներսից է, տես չի, աղր զարման մեն ասեն, այդ ինվորմացիան սխալ է, ոնց է սխալ, երբ որ ինքը ձեր հետ էր, և Ծաղկաձորում, և զանգում են, ասում են, մենք Ծաղկաձորում ենք, ոնց կարող է սխալ է, դուք չեք ուզում բացահայտեք, ուրեմն համակարգից պիտի վերացվեն նրանք, ովքեր բարեխիղճ չեն, ովքեր չունեն մասնագիտական և աշխատանքային պատասխանատվություն և յուրաքանչյուր ոլորտում, հետաքրքիր այ, մի ուրիշ բան հիշեցի, սա էլ է մեր հայրենիքի համար, հենց սրանով են նաև հիմքերը խարխրում, 3-4 օր առաջ տեղեկացանք, որ կամրջից իրենց հաց են էտել 20-ամյա այսինչը։ Նայում ենք դե տղան բան, տենց, ու մինչ որ կարծիք են հայտնում, որ կարող է, չգիտեմ ինչ հոգեկան ինչ ապրումներ, ոչ, բայց նրա հայրն էլ, այդ ոնց է ես ասում եմ լավ, ով է ծնողները, ով է նրա եղբայրը, ինչ պայմաններում են ապրում, ինչը կարող էր դրթել, հիմք հանդիսանալ, ինչի համար ինքը այդ պահին, մեկ էլ տեսնում ենք, որ ոչ ինքը եղել է ողջամիտ, եղել է աշխատող MG խանութում, իր ամհայրը մրգերի ինչ-որ դասավորող, այդպես մրգերի բաժնում է աշխատել, և հայրը անցած տարի Կազախստանից թեղն ու արդ երկրից եկել է, մի քանի օր անց հորն են սպանել։ Մի տարի հետո այդ 20-ամյա տղային, այսինքն մտածենք հոգեխախտ եղան, հա, բոլորը հոգեխախտ եղան, ոչ, հիմքում ուրիշ բան կա, սա վրեժխնդրություն է, որտեղից է գալիս, միգուցե իրենք ինչ-որ ինվորմացիա ունեն, ինչ-որ մի բանի ականատեսն են եղել։ Երկու անգամ ինձ քրեական գործ հարուցեցին և ուղարկեցին ազգային անվտանգություն, թեկուզ մի քանի օրով, այնուամենայնիվ թեկուզ չուղարկեին քրեական գործ հարուցեցին, իմ կենսագրությունն եք ալամատում, ախր ալամատվում եք դուք։ Ես իմ ազգին սիրող գնահատող, ես արժեքները իմ ազգի, գնահատող մեկն եմ։ Չեք կարող իմ կենսագրությունը թղթի վրա սևացրեք, դուք ձեր հոգու այլանդակությունն եք նկարում թղթի վրա։ Բոլորին էսպես, ումից որ կարող էր վտանգ են զգում, վտանգ ասելով ես ինչ վտանգ պիտի ներկայացնեմ, հա, իմ տեղեկությունը, իմ իմացությունը, իմ ինվորմացիան, հա, սա է վտանգը, մարդուն ոչնչացնում են, մարդուն դատապարտում են, արատավորում են, որպեսզի ուզենաս ճշմարտության մասին բարձրաձայնես, ասեն, բանը, աբիժնիկա դրա համար է խոսում, աբիժնիկա դրա համար է նախկիններից խոսում, ոչ, կամ էլ դատական համակարգից, կամ սրանից նրանից, ոչ, այդպես չի, սա հին փորձված մեթոդ է, հանցագործների մեթոդն է, որոնք այդ հանցագործները 30 տարի կառավարել են այս երկիրը, թալանել են այս երկիրը,
Գյումրին ինչի չկառուցվեց, ինչն է կառուցվել, որ Գյումրին կառուցվեր։ Ինչ որ մի բան կառուցվել է։ Քանդելու փոփց բացի ուրիշ բան։ Մենք անդադար հասանք 0-ի։ Հասանք 0-ի, մենք այնքան կորցրեցինք եւ մարդկային բաները կորցրեցինք եւ արժեքներ կորցրեցինք եւ կորուստներ ունեցանք տարածքային, ինչ չունեցանք, ինչն է կառուցվել, որ 30 տարի մենք զարգանալու, որ մենք զարգացած փոքր Հայաստան էր այդքան արդյունաբերություն, վերելակներն ամբողջ Սովետ միությանն էր սպասարկում, շաքարի գործարանը մինչև Կուբա սպասարկում էր, որ մեկն ասեմ, կաշվի գործարանը, կաթի գործարանը, Եվ Թերեզա, դուք այդտեղ ասում եք մեծ ազգի մատախառն է այս իրավիճակում, նկատի ունեք, որ նաև այդ ամենը ուսումնասիրվել էր, թե արդյունաբերական ինչ ամեն դեպքում խոշոր ձեռնարկություններ Հայաստանը փոքր լինելով, այսպես մենք խելացի ազգ ենք, մենք ստեղծող արարող ազգ ենք, աշխարհում մեր նման խելացի չկա։ Եվ մի զարմանալի, եթե ինչ-որ մեկն ուզում է նախագահ լինի կամ վարչապետ լինի կամ չգիտեմ ինչ լինի, որովհետև ինքը մտածում է, որ կարող է, ինքը կարող է սա անել, ես օրինակ չեմ կարող։ Թերեզա, մենք ունենք ընդամենը կես րոպե ժամանակ, ձեր վերջին խոսքը այս հարթակից եւ կարծում եմ մենք ձեզ էլի կհրավիրենք, որովհետեւ բավականին շատ հեռախոսազանգեր ունենք, ես էլ հարցեր ունեի, որոնց չհասցրեցինք այսօր անդրադառնալ։ Սա եւս մի փորձություն է, այն ինչ որ եղել է, ինչ որ գալիս է մեր ազգի, մեր ժողովրդի գլխին, սա փորձություն է։ Ինչպես որ ես պիտի ասեմ, ինչպես որ Աստված Արարիչը Հիսուսին ուղարկեց եւ այդ փորձություններով անցավ, այնուհետեւ հոր աջ կողմում նստեց, այնպես էլ մենք լինելով Աստծո ժողովուրդ մենք հալածվում ենք։ Միգուցե այդպես դժկամությամբ շատերը լսեն, թե Աստծո ժողովուրդ ենք, այո, Աստծո ժողովուրդ ենք։ Մեր երկիրը փոքր լինելով նաեւ շատ հարուստ երկիր է մեր ընդերքը, աշխարհում տենց բան չկա, այսքան ոսկի։ Մենք մեր ժողովուրդն էլ է ոսկի։ Այո, մեր ժողովուրդն էլ է ոսկի, մենք խելացի ենք, միասնական պիտի լինենք, միասնական ՀՀԿ-ներին վերջ պիտի դրվի, ՀՀԿ-ներին, եւ մի քանի ՀՀԿ պիտի լինի, հասարակական ներեգություն եմ խնդրում, մի քանի հասարակական կազմակերպություններ պիտի լինեն, որոնք պիտի պետության հետ համագործեն, պետական, այսինքն թույլ տվությունը ունենան պետության եւ կառավարության եւ պիտի աջակցեն, ոչ թե ինչ որ գրանտներ տանեն։ Շնորհակալություն եմ հայտնում, մեր հաղորդումը մոտեցավ ավարտին, հարգելի հայրենակիցներ, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։